Ադրբեջանական բենզին են վաճառում հայաստանյան որոշ լցակայաններում։ Կօգտվե՞ք։ Մեր հաշվին Ադրբեջանի ֆոնդը ավելացնում է։ Թող այդ փողով Ռուսաստանից բերեր։ Ավելին կարող եմ ասել, որ Ադրբեջանը չի ունեցել 95 բենզին, նու 95-ից բարձր կա ավիոբենզին, այդ բենզիններ չի ունեցել, ժամանակին Ադրբեջանը առել է Ռուսաստանի Ուֆայից բերած բենզինը, իսկ այսօր Հայաստանին տալիս է 95 բենզին, այն դեպքում, երբ ինքը առնում է Ռուսաստանից, ինքը ասում է բան է, մեր արտադրած բանն է, դա սուտ է, անորակ բենզին է։ Բացասական ձևով։ Ընդհանրապես կարծում եմ, որ այդ ծովազների վրայով անցնել սխալ երևույթ է։ Սխալ է։ Չէ, 1000 տարի մնա չեմ օգտվի։ Ավտո չեմ քշի, բայց չեմ օգտվի։ Բայց քշում եք ընդհանրապես։ Քշում եմ, ոչ չեմ քշում։ Չէ, բացառվում է, բացառվում է։ Մենք այս կյանքից հետո պատասխան ունենք տալու այդ 5000 տղեքին, որ զոհվան հանուն հայրենիքի։ Դրանից առաջ Արցախյան առաջի ազատամարտի ժամանակ ընկած տղեքին։ Այդքան հայրենիքի համար իրանց կյանքը տված տղեքին ո՞նց ենք պատասխան տալու։ Մենք պիտի հիշողություն ունենանք ու թշնամուն թշնամի պիտի ասենք, բարեկամին բարեկամ։ Բառացի ասեմ, 21 թվին պատերազմի ժամանակ այդքան հայ զինվորի կյանք խլեցին։ Ոնց պիտի առնենք ու հաճույքով նստենք այդ ավտոն երթևեկենք օրինակի համար։ 420 դրամով եմ բերում, ես ավելի լավ է 900 դրամով ուրիշ բենզին առնեմ, քան թե թուրքի բենզին առնեմ։ Այս էմոցիոնալ ֆոնը որ դնենք մի կողմի վրա, նաև մյուս կողմը կա, որ Ադրբեջանը իրականում պրեմիում դասի բենզին գոյություն չկա այնտեղ։ Չունի։ Նաև բան չի, գաղտնիք չի, որ իր բենզինի կամ վառելիքի պաշարները հազիվ իր պետությանն են հերիքում։ Այդ ոնց է ստացվում, որ Հայաստանին այտենց չակերտավոր ասած բենզինով է մատակարարում կամ էլ բենզին ա ուղարկում, որ հայերը 20-30 դրամ էժան լցեն։ Կամ այդ 20-30 դրամը ինչ ա, որ դրա համար պիտի էտանք ադրբեջանական, չէ, ես անձամբ իմ շրջապատի մարդիկ էլ վստահ եմ, որ ադրբեջանական բենզինից չեն օգտվի։ Դժվար օգտվի, չէ։ Հարևանից չես կարող ընտրես, բայց որպես թուրք, թուրքը մնում ա թուրք, թուրքը երբևէ հային բարեկամ չի եղել, ոչ կլնի, ոչ կլնի դարեցդար, բայց մեր խելակորույս ղեկավարներն էլ թող այդ քարը փեշից թափեն, թող խելքի գան, մտածեն ժողովրդի համար, ժողովրդի համար, իրանք ղեկավար են նստած, ժողովուրդը ընտրե, որ իրանց մատից փուշ անեն, ոչ թե միայն իրանց սեփական բյուջեների, վիլաների համար անեն։